Գեղարվեստի պետական ակադեմիայի շրջանավարտների ավարտական աշխատանքների պաշտպանություն ցուցադրության այցելելն ու լավագույններին խրախուսելն արդեն ավանդույթ է դարձել պարգևատրեց Հայաստան քաղաքացիական նախագահ Գագիկ Ծառուկյանի համար։ Այցելության պահին իրենց ավարտական աշխատանքներն էին ներկայացնում ակադեմիայի հագուստի մոդելավորման բաժնի շրջանավարտները։ Տարբեր ոճերի միակցություն, դասականի ու ժամանակակիցի համադրություն։ Ցուցադրության ավարտից հետո Գեղարվեստի պետական ակադեմիայի ռեկտոր Արամիս Աբեկյանը ներկաներին տեղեկացրեց, որ պատահական չէ Գագիկ Ծառուկյանի այցելությունը, քանի որ մշակութային այս կրթ ջախը մշտապես գտնվում է Գագիկ Ծառուկյանի ուշադրության կենտրոնում եւ շարունակական հովանավորության ներքո։ Պարոն Ծառուկյանը մեր ակադեմիայի հետ արդեն երկար տարիներ շատ սերտ կապեր ունի։ Եվ ամենակարևորը նա է, որ նա հետաքրում է ոչ թե ընդունելությունով, այլ շրջանավարտների որակով։ Այսինքն մի նվիրյալ մարդ է, որը որ գիտի, որ մեր ապագան երիտասարդներն են, նրանցով է որոշվում, թե մենք ինչ պետություն պետք է ունենանք, ինչ երկիր պետք է ունենանք, որտեղ որ ապրելը հեշտ լինի եւ բարգավաճ պայմաններում։ Պարզապես ողջունելի է եւ օրինակ մնացած բոլորի համար։ Ողջունելով ներկաներին Գագիկ Ծառուկյանը նախ շնորհավորեց բոլոր շրջանավարտներին, ընդգծեց, որ նրանք կյանքի նոր փուլ են թևակողում։ Կարևորում եմ գիտության, կրթության ու արվեստի ոլորտները եւ անելու եմ հնարավոր ամեն բան այս ոլորտներին աջակցելու համար, շեշտեց Գագիկ Ծառուկյանը։ Ես ուզում եմ իսկապես շնորհավորել մեր ուսանողությանը, շրջանավարտներին, ովքեր այսօր ավարտում են իրենց բուհ։ Դուք եք մեր վաղվա ապագա, եւ դրա համար ես ձեզ ցանկանում եմ բալյուն ապագա եւ նորանոր հաջողություններ ձեզ ստեղծագործ կյանքին։ Ամենակարևորը ես ձեզ ցանկանում եմ հաջողություն, երջանկություն եւ Աստված թող պահապան լինի ձեր բոլորին։ Ես միշտ ձեր կողքին եմ եւ ամեն տարի ինչքան որ ես կամ միշտ էլ գալու եմ, իմ քարսը խոսքերը ձեզ ասելու եմ եւ ամենաարժանները, լավագույնները, հաղթողները պարգեւատրել եմ։ Շնորհակալություն։ Ձևավորված բարի ավանդույթի համաձայն այս տարի եւս Բարգավաճ Հայաստան քաղաքացիական նախագահ Գագիկ Ծառուկյանի կողմից բուհի լավագույն 4 շրջանավարտների համար անվանական մրցանակներ ու 300 հազարական դրամ դրամական պարգևներ էին սահմանվել։ Մրցանակների արժանացան դիզայնի, հագուստի մոդելավորման, դեկորատիվ կիրառական արվեստի, համակարգչային նախագծման լավագույն դիպլոմային ավարտական աշխատանքների հեղինակները։ Ես շատ չի սպասում ու շատ անհեթեթ եկա, գիտեմ։ Շատ շնորհակալ։ Շատ շնորհակալություն։ Մենք ձեզ բոլորս շատ սիրում ենք ձեզ։ Պարգևատրման արարողության ավարտին Գագիկ Ծառուկյանը խոստացավ, որ հաջորդ տարի մրցանակների են արժանանալու Գեղարվեստի ակադեմիայի բոլոր բաժինների լավագույն ավարտական աշխատանքների հեղինակները։ Ձերյուսանը իմացեք, որ կյանքում անսպասելի բաներ լինում են, անընդգրկալներ լինում են, որ գնահատում է ամենալավը խելացին, պիտանին, արժանին, այնպես որ կա մրցակցություն, կա հավատ, կա վստահություն։ Բոլորի ցանկանում եմ բարձր տրամադրություն եւ բալյուն ապագա։ Շնորհակալություն։ Հաջորդիվ Բարգավաճ Հայաստան քաղաքացիական նախագահ Գագիկ Ծառուկյանը շրջեց ցուցասրահներում, ծանոթացավ ուսանողների ավարտական աշխատանքներին։ Ներկայացված էին դեկորատիվ արվեստի, գրաֆիկական, գեղանկարչական աշխատանքներ ու քանդակներ։ Մրցութային հանձնաժողովի ընտրած 4 լավագույն աշխատանքների ձեռք Գագիկ Ծառուկյանն առանձնացրեց նաև սոցիալական ուղղվածություն ունեցող մի աշխատանք եւ խոստացավ, որ այս աշխատանքի հեղինակը եւս պարգևատրվելու է իր կողմից։ Արվեստն ու մշակույթը մեր ազգային դիմագծի կարևորագույն բաղադրիչներից մեկն է եւ այն պահելն ու պահպանելը յուրաքանչյուրի պետք է լինի, ամփոփում են նախաձեռնության հեղինակները։